Այժմ մեր հերոստանկերության մասին Երկիր Մեդիա հերոստա ալիքը աշխատանքը չի դադարեցնելու։ Եթերացանքն էլ չի կրճատվելու։ Այսպես ենք պատասխանում մեր հերոստա դիտողների հեռախոսազանգերով հարցումներին։ Առաջիկա օրերին մեր հերոստանկերությունն ամբողջական անցում կկատարի հեռարձակման մասնավոր դիրույթ։ 2018-ին իշխանությունները, այսպես ասած, ազատագրեցին սկզբում ազգային ժողովը, հետո կառավարությունը, մարդու իրավունքների գրասենյակը, Շուշին։ Միակ բանը, որ ազատագրվել է 2018-ից հետո, դա իրենց բանկային հաշիվներն են, որտեղ ամեն պարբերակբար մուտք են գործում իրենց կողմից իրենց իսկ տրվող պարգևավճարները։ Ամեն ինչ ազատագրելու իշխանության քայլերի համատեքստում հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը հասավ Երկիր Մեդիային։ Դեռ 2022-ին հանձնաժողովին դուր չեկավ հեռուստաընկերության ներկայացրած փաթեթը, այն չհաղթեց մրցույթում։ Հետո իշխանությունները նախագիծ բերեցին խորհրդարան։ Ասացին, որ դա հնարավորություն է մրցույթում չհաղթած հեռուստաընկերությանը մնալ հանրային մուլտիպլեքսում, մինչև ազատ մնացած կապուղու համար դատական գործընթացի ավարտը։ Հետո նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունեցին ու հետաձգեցին երկրորդ ընթերցումը։ Նախատեսվածից 2 ամիս էլ ավելի։ Այլ կերպ ասած, իր գործունեության 19 տարվա 19-րդ օրը, հունվարի 19-ի լույս 20-ի գիշերը, ի տարբերություն կաբելայինի, սովորական թվային ընդունիչներ ունեցած ցողները մոտավորապես այս պատկերն են տեսնելու։ Հանձնաժողովը նշել են, թե Երկիր Մեդիան միակողմանի քաղաքական ուղղություն է բռնել։ Այն նույն Երկիր Մեդիան, որ օրվա իշխանության ներկայացուցիչներին, երբ վերջիններս ընդդիմադիր էին, անդադար եթեր է տրամադրել։ Ի դեպ, միակողմանի քաղաքական ուղղության մասով հանձնաժողովի անդամները հավանաբար չեն նայել հանրային հեռուստաընկերության լուրերը և լրատվական հաղորդումները։ Երկիր Մեդիան անցնող տարիներին եղել է Հայաստան-Արցախ Սփյուռք եռամիասնության ապահովողներից մեկը հայկական եթերում։ Ու մեր խնդիրն ու պարտքն է թույլ չտալ, որ մեր հայկական եթերը զրկվի նաև միջազգային մեծ շփումներ ունեցող իր հեռուստատեսային դպրոցով բազմաթիվ մասնագետների թրծած հեռուստաընկերությունից։ Այսպես կոչված հետհեղափոխական Հայաստանում բանտում դրագրող է մահանում։ Ընտրված համայնքապետները ձերբակալվում են։ Այս պայմաններում խոսքի ազատության մասին իշխանությունների պնդումները ծիծաղ են առաջացնում, ասում է պատգամավոր Քրիստինե Վարդանյանը։ Միայն անցած շաբաթվա ընթացքում դաշնակցության 3 անդամ կնախկալանավորվեցին, մեկը ձերբակալվեց 2 ամսով։ Ընդդիմադիր պատգամավորի մեքենան տարան հրապարակ, հետո ակնհայտ կեղծ հայտարարություն տարածեցին, որ վրայերթի է ենթարկել մարդու ընդդիմադիր պատգամավորը։ Մարդ 3 կանչվեց ոստիկանություն Facebook-ում ետնանկար փոխելու համար։ Իշխանությունների վրեժխնդրության և բռնապետության հաստատման գործիքակազմը աստիճանաբար ավելի ցցուն է դառնում, ընդգծում է Վարդանյանը։ Հայաստանի իշխանությունները իրենց կիրթ և կառուցողական գործընկերների հետ պայմանավորվածություններով գնում են հերթական գործընթացներին, որոնք ի վնաս Արցախի և ի վնաս Հայաստանի ունեն, այդ ճանապարհին պետք է ոչնչացնել կամ լրացնել բոլորին, ովքեր կարող են խանգարել այդ ծրագիրը իրականացնել։ Իսկ ինչ են ասում իշխանությունները։ Ցավում եմ իրականում, որ այսօր Հայաստանում այս կամ այն պատճառով դա չի հետարկվում, իրականում ինչ պատճառաբանություն կբերեն, օրենքի կամ չգիտեմ որ կանոնադրության ինչ կետ կբերեն, որի գործադրման հետևանքով փակվում է, եթերից ծրկվում է ճանաչում ունեցող երկար ճանապարհ անցած հեռուստա ալիք, հեռուստա ընկերություն։ Միայն այն շարքը, որ մեր հերոս տղերքին է նվիրված, 1000 ու 1 միլիոն տարբեր հաղորդումներ արժեն։ Գեղամ Նազարյանը վստահ է, հանրային մուլտիպլեքսից Երկիր Մեդիան հեռացնելու քայլը վնասելու է ժողովրդավարությունը որպես ապրանքանիշ ընտրած իշխանության հեղինակությունը։ Կտրվեն տարբեր պատճառաբանություններ, թե ինչ կապ ունի քաղաքականությունը, սա օրենքից բխող որոշում է, բայց ես կրկնում եմ, կարևորը կամքն է, քաղաքական կամքը, որոշումը, և եթե այդ որոշումը լիներ, որ Երկիր Մեդիան պետք է շարունակեր հեռարձակվել և չփակվել, այդ լուծումները հաստատ կգտնվեին։ Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանի գնահատմամբ փոքր կորուստներով գնում ենք դեպի նոր, ավելի մեծ կորուստներ։ Արցախ կորցնելու, Արցախ ուրանալու այս ամբողջ համատեքստում նրանց համար այսպես արշավանքը Երկիր Մեդիայի նկատմամբ
ցավալիորեն, բայց տեղավորվում է։ Ես այստեղ ոչ մի պատահական, ոչինչ պատահական չեմ տեսնում։ Հիշեցնեմ, որ դրան նախորդել էր ՀՀ-ի անդամների ընտրություն, կարծեմ 2-3 ընտրվեցին, որոնք թեև ազգային ժողովի հարթակից մեծ-մեծ բաներից են խոսում, ազգային արժեքների, բարյական զտումներից եւ այլն, բայց տեսանք, նրանք ընդհանրապես կոմիսարներ էին իրականացնելու համար քաղաքական մեծամասնության, քաղաքական կամքը, քաղաքական ճաշակը։ Պատգամավորը քաղաքական հաշվե հարդարի եւ քաղաքական պատվերի հստակ ձեռագիր է տեսնում։ Հավելում հերուստաընկերությունը հանրային մուլտիպլեքսում հերարցակվելու իրավունքից զրկելը հիշեցնում է ոչ միայն 90-ականների Տեր Պետրոսյանական ձեռագիրը, այլև 37 թվի ռեպրեսիաները։ Հայաստան այսպես մի սանրի նիկոլականության դաշտ են կերտում, ապազգային իմունիտետը թուլացած, ստորացված ինքնիշխանությամբ եւ այս իրականության մեջ երկիր մեդիա հերոստանկերությունը հարկավոր չի, որտեղ երկիր մեդիա հերոստանկերությունը ազգային հայրենասիրական պետական քարոշություններ իրականացնում լավ իմաստով, հանրահարչակում էր մեր ազգային արժեքներն ու շահերը։ Ոչինչ պատահական չի լինում, ասում են պատգամավորները եւ փաստում։ Իշխանությունները նախապատրաստվում են նոր շակերտավոր ազատագրման, որը խորքում ինչ որ բանից ազատվելու քայլ է։ Գառնիկ Զաքարյան, Սերո Քերչիկյան, երկիրն այսօր։